Hier wird doch, das ist Herabokutunda nur ein paar Kutschen. Herabokutunda, reden Sie sich doch sehr wohl mit neuen Anschaffungen. Ein Kanalatin. Hier gut alles haben wir. Herabokutunda, die Arachin, Orina Chaputum, Eterlande, Samala, die Arachin besser. Tekus, Jerek, Passlankot, was mehr? Միշտ է այդպես եղել, որ այնտեղ նորերը եկել են իշխանության գլուխ եւ բնականորեն իրենց շուտ ճավակել են իրենց ընկերներին ու մարդկանց։ Եվ դրա համար էլ այս ձևակերպումն է եղել։ Անգամ բոլշևիկների մոտ այն 20-ականներից հետո 70-ականները որ եկան, ասեցին, եղբ այդ արդեն ժամանակն է, որ մենք մեր փսլին կսրտել սովորենք։ Այսինքն ազատագրել ենք այս թիմային բանը։ Հեղափոխությունների երկրորդ օրենքը հետևյալն է։ Հեղափոխությունների երկրորդ օրենքը հետևյալն է։ Խելոքները մտածում են կյանքը փոխելու մասին, նվիրյալները իրականացնում են կյանքի փոփոխությունը, հեղափոխությունը, դժբախտաբար սրիկաները վայելում են հեղափոխության պատումները։ Մենք մեր հեղափոխությունը դեռ փեռու է այս քայլից։ Եվ երրորդը ասեմ, որ մեկ-մեկ իմ կարծիքով ներկայացնեմ։ Դաժան մի բան էլ կա, հեղափոխությունը լափում է իր ծավակներին, հիշեք 37-ի, 17-ի, 37-ի։ Հիմա մենք մեր հեղափոխության այն փուլում ենք, երբ արդեն իսկ սկսեց չգործել թեկուս 3 փսլնկոտ բազմերը օրինաչափությունը, որովհետև վարչապետի այն խոսքը, ելույթը, որ կան բարիկադներ կանգնեցնելու ժամանակ, կա բարիկադներ կանգնեցնելու ժամանակ եւ կա բարիկադները քանդելու ժամանակ, շատ կարեւոր էր, շատ հավանեց այդ խոսքը։ Այո, կա պայքարի ժամանակ եւ կա նաեւ հաշտության ժամանակ։ Եվ հենց այդ հաշտության ժամանակն է, որ մղում է շուրջը նայելու, գտնելու կադրեր, ոչ միայն այդպես ասած յուրայինների շրջանակում, ոչ միայն նրանք, ովքեր հետո քայլել են եւ այլն եւ այլն, այլպես մասնակցելու կներ գործիքը։ Այս տեսակետից դրական եմ հավանում, հավանություն եմ տալիս Արթուր Մեսչյանին Երևանի գլխավոր ճարտարապետ նշանակելու այդպես որոշումը։ Նա կարծում եմ մեկ անգամ ավելի վաղ եղել այդ գործին, հետո քանի որ Ամերիկայում էր գնաց, թե ինչ արեց չի դեմ։ Շատ հավանում եմ Արթուր Մեսչյանի կառուցած Մատենադարանի երկրորդ մասը։ Այն առաջին մասը Մարկ Գրիգորյանն է, ընդ որում հավելված կառույց անելը շատ ավելի դժվար է, պիտի հարմարեցնել, արտակարգ լավ է առել, ով չի մտել այդ չենք, թող բարի լինի մտնել, եւ դրսից նկարի, եւ ներսից, արտակարգ մի բան է առել։ Ես երևի որևէ բանով այդքան հիացած չեմ եղել, որքան չենք։ Եվ երկրորդը, Կոմիտասի այգում կար աստղադիտարանի պես մի բան։ Ահա այդ աստղադիտարանը վերակառուցվեց, վերաձևվեց եւ դարձավ Կոմիտասի թանգարան։ Եվ այդ գործը ինքը արեց։ Երկուսն էլ արել է արտակարգ լավ ու բարձր որակով։ Հիացած եմ, ոգևորված եմ եւ ուրախ եմ, որ այդպիսի մասնագետը դառնում է կողմանում է գործի գլուխ։ Երկրորդ նշանակումներից մեկը։ Հունան Պողոսյան, ինչ է Պողոսյան։ Պողոսյանը նշանակվեց Սյունիքի մարդպետ։ Այդ մարդը երկար ճանապարհ անցած մարդ էր, այդ համակարգի մեջ գեներալ, լեյտենանտ մարդ էր։ Հիմա փոխվեց, ղեկավարություն փոխվեց, բաներ փոխվեցին։ Այս մարդու ուժային կառույցից նշանակվեց Սյունիքի մարդպետ։ Ինչ վատ բան արել, ու ինչ շատ լավ բան արել։ Ես այդ նշանակումներ եմ ողջունում, որովհետև մարդը համակարգի մեջ է իրեն դասավորում, վատ համակարգի մեջ, կոռուպցիոն համակարգի մեջ, ինքն էլ ուզի չուզի դառնում է այդպիսին, չուզի այդ օղակից դուրս կմաղվի, իր դողալին ուրիշը կգա։ Առողջ համակարգի մեջ է, մարդը իր առողջ կողմերն է դասավորում։ Ես այս տեսանկյունով եմ նայում և կարծում եմ այս կարգի նշանակումներ առաջիկայում շատ պիտի արվեն։ Կան հարցեր, կան խնդիրներ, որոնք խոսել են տալիս։ Այ արդեն շատ բան։ Ես գալիս եմ մի հիմնարկից, որը անվանում են Կրթության ազգային ինստիտուտ։ Կրթության ազգային ինստիտուտը տպագրում էր 10 ամսագիր հասարակական դպրոցի։ Նախկին կառավարությունը մինչև մայիս ամսը այնպես արեց, որ թղթային տպագրություն չլինի,
elektronla inanın. Tabi daha dışarı kendiler, güvet kanfalı, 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 kanfalı. Vay kol elektronla iniyor da kanfalı. Եկան նոր ժամանակները եւ առ այսօր այդ հարցը լուծում չգտավ։ Արդեն նոյեմբեր ենք մտնում, փորձել ենք հանդիպել։ Փորձել եմ հանդիպել, այլև մի գեղեցիկ օր ու դուրը հիմա խմբազրության դուրը բացեց եւ ցուցում էստեղ օ նախանալ։ Եվ ծրուց այդ մասին ասեցի առաջարկեցի ասեցի էլեկտրոնային վրա ուզում են էլեկտրոնային տվակներ, ասի աղթխտայինը շատ կարևոր է, ասաց կքննարկենք։ Մի շաբաթ հետո, մի տասօր հետո երևի հիմնարկում ընդհանուր հավաք եղավ, այդ անակնկալած էր տնօրեն հետ եւ ուրիշների։ Այնտեղ էլ այսպես խոսքի մեջ հասկացեց, որ ընթացքի մեջ է, այսպես մեկ ամսագիր չի, երկուս չի, տասը ամսագիր մնաց, տասը ամսագիր, այդ բոլորը բոլորի հեղինակներն են, ընտիր մասնագետներ, գիտնականներ եղել են և ուսուցիչներ, մեթոդական ուղեցույցներ եղել են, եղել են, մնաց, ահա այս տիպ անելի համար ծամունը, ոչ մեկը չի տպագրվել և այդ է ես տարինացը որ, այս կարգի բաները չպետք է անել, իհարկե հեղափոխությանը գնացքը շաչելով ու շառաչելով գնում էր, եթե մանրամասներ չի նկատում իրական բաներ, բայց դեռ բոլոր բնակավարները, գերատեսչությունները, այդպես նախարարությունները ունեն իրենց պատասխանատուները և դիմքի շրջահայությունը։ Իսկ կարգի բաները շատ ծանր են տանում, էությամբ այս հեղաշարժման կողմնակից եմ այս փոփոխությունների ամենալավ բաների, բայց երբ թերացումներ են լինում, ակամա մտածում եմ։ Հայրենիքության, այդ համակարգից ուրիշ ինչ առաջարկներն է կրթության հետ կապված։ Կրթության հետ կապված առաջարկները շատ են։ Եվ պահանջներ, ինչու ոչ, նաև պահանջներ։ Պահանջներ, առաջարկներ, թե կրթության ազգային ինստիտուտը շատ գործառույթներ է իրականացնում, ուսուցիչների վերապատրաստում, այդ ամսագրի տպագրությունն է, այնտեղ գիտական մշակումներ են, մեթոդական մշակումներ, հոգատուններ կան։ Առաջարկությունը այն է, որ համակարգը առողջացվի, առողջացվի։ Մենք սկզբում ասացինք, բայց հետո կարծիքները նահանջեցինք։ Մենք մտել ենք այս Բոլոնիայի պայմանագրի մեջ 12-ամյա կրթություն, դա մի խայտառակություն է։ Բայց խայտառակություն է, երեխան արդեն ավագ դպրոցում լավ սովորող երեխան, այն հիմնական դպրոցում սովորել է ավագ կրթություն։ Իհարկե, նախարարն ասաց, որ մենք լավ չենք այսպես իրականացնում այդ 12-ամյա կրթության համակարգային դասատվությունը, բայց դե ինչ պիտի արդի ախր, ինչ է նշանակում, 12-ամյա, երեխան դարձավ 18 տարեկան, դա այն մի ոտք զինք կոմիսարիատում է, մյուսը դպրոցում, գոնե մի տարի դարձն է 11-ամյա, 10-ամյա, ձև գտնեն, սա էլ մնաց։ Ես բանավոր առաջարկություն արել եմ գրավոր բաց նամակ նախարարին, առաջարկություն եմ արել Երևանում բացել արևմտահայերենով ուսուցման գոնե մեկ դպրոց։ Իսկ քաղաքներից հայերը գալիս են Լիբանանից, Սիրիայից, բերում են իրենց լեզուն, լեզվի այդ մշակույթը, որտեղ և ով պետք է տեր լինի արևմտահայերենին, մեռնող լեզուն, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն մեռնող լեզուների շարքին է դարձել, և ոչ հայերենիքը։ Այստեղ մենք պետք է դառնանք, որովհետև այդ երեխան մեր սովորական դպրոցում չի կարողանա սովորել, նրա ուղղակցությունը տարբեր է, ուղղախոսությունը տարբեր է, հազար մի բաներ կան, և բացի դա մի հասկայական լեզվական կուլտուրա է, մենք ոչ է դրթող ուղղակցությունը։ Իսկ կարգի շատ բաներ կան և խոսելու շատ մտքա, բայց ոչ հասկանալի։